양원이 맞으네. 오. 아, 이거네. Յարկանց դոնք ինչ են արել, որոնք իրենց պատճառով տնազուրկ են եղել, իրենց հայրենիքը ուղղակի զավթված է, դրա համար դավայ այն կողմից է ծախից է դավա սփռման այդ մարդկանց մեղադրում են գույք յուրացնելու մեջ այնտեղ ում գույքը իրենց ինչ ում գույքը յուրացնում Հարցում եմ, ում գույքն են իրացրել այդ մարդիկ։ Ում։ Այդ մեքենաներ եթե վերել են, պիտի թողնային այդ գային։ Հսկայական տուն տեղ հայրենիք սրպարաններ գերեզման են թողել այդ մարդիկ իրանց պատճառով։ Չեք ես գում։ Լրիվ քաղաքական վիճակ են։ Վախեցնեն, սարսափում են ուզում վախացնել։ Իրենք են վախեցած դրա համար, ձերքներով ինչ են կնում ուզում են անել։ Չեն կարող։ Հոգեվարքի մեջ են, հոգեվարքի։ Մենք նահանջելու տեղ չունենք։ Եթե նահանջող կա, իրենք են։ Տղաներին էլ ողջույններ եմ ուղում մեր Ստեփանակերտի, Մարտակերտի, Ասկերանի քաղաքապետներին։ Մարդկանց համ զրկել են տնից, տեղից, հայրենիքից, գերեզմանից։ Հիմա էլ ուզում են իբր վախացնել, այդ մարդկանց կարող են վախացնել։ Յուրականչուր մարդ, ով ես փողոցումը ճշմարտության համար պայքարի դուրս է։ Իրեն ոչ կալանք, ոչ որևէ բան, ոչ մի բան չի վախեցնել։ Իսկ այդ մարդուն վախեցնում է մի բան, իր աթոռը ու իր փողը, այն փողը, որ իրեն տալիս են։ Եվ մարդկանց կյանքի հաշվին ստացած փողը։ Ուղղակի պղծված։ Ում են արել։ Որը էլ ոստիկանության ձորքերի հրամանատարին նախագահի Նիկոլ Փաշինյանի գեներալ մայորի կոչում է շնորհել։ Այո։ Ձորքերի հրամանատարին։ Ովքեր հավատարին իրենց փողին ու փորին ծառայում են ոչ պետությանը։ Գերի են ու ստրուկ լավ կերակրում են դրա։ Որ ավելի լծվեն։ Հիմա այդ կոչումներն են հիմա դարել է բան, շնոր, տալու, որպեսի ես գործողություն արել, ում դեմ պտի գործողություն արել, այն մյուսներին էլ ինչ էին արել, գեներալ էին տվել, ինչ կոչումներ էին տվել, որպեսի այն ժամանակ, երբ հողեր են հանձնում, հայոց զինվորականը բարձրաստիճան սպան, կարողա կոչում ստանալ մեկի ձեռքից, որը հայրենիքը հանձնում և իրենք էլ ինձ ուրախ զվարթ ստանում, որ ինչ անեն,
Էդը նույնն է, նույն շողը։ Փոսան 3 դես քննադատում էին շարժմանը, որ այնտեղ փաստորեն դա որպեսի այլևս զոհեր չլինեն, այո, ճիշտ է։ Ես առավոտյան անդրադարձել եմ շողի ջան։ Ուրեմն նախ նորից դիտեք, մենք մեր զոհերի մասին իմացել ենք երեկոյան ուժան գիշեր ավելի ճիշտ, հստակ արդեն հաստատված, որտեղ ես արդեն առավոտյան գիտեի, որ մարդիկ կան, որոնք ընդունում են, բայց հաստատված զոհերի մասին հայտնել են գիշերը, այն ժամանակ որ հայտնել են, մենք ինչ որ ծրագիրում ու դադարեցին, դա չէ, բայց զոհերի մասին դուք չխոսեն մարդիկ, ում օրոք տոպրակների մեջ հերոսների մարմիններ են եղել մեր տղերքի, նետված հիվանդանոցների նկուղներում։ Զոհերի մասին դուք չխոսեն մարդիկ, ում օրոք 15 հոգի մեր տղաներից, զինվորներից մոխրացան կացարանում, և հուղարկավորությունից երկու առաջ, երբ արդեն հաստատված ամենը միայն մարմինները դիպերին, հուղարկավորությունից երկու օր առաջ տղաներից մեկը աչաջրից է, մեր Միրսը Դիլիջանից, երկու օր առաջ այս մարդը, այս կառավարության ղեկավարը, Ստախոս Վախկոտը եկել է Իջևան, պարեկների տոնախմբություն արել, տողանց երեկոյան ժամին էլ գնացել եմ ուտել, խմելու եւ արփելու, մինչդեռ ընդամենը մի քանի կիլոմետր հեռու էր մեր տղայի տունը, մոխրացած, մինչդեռ ընտանիքը այդ պահին ողբերգության մեջ էր, իրենց պատճառով ընդհանրապես մոխրացած, թող ինձ դրա մասին չխոսեմ, ոչ բարոյականության, ոչ էլ որևէ բան, եւ այդ ժամանակահատվածում էր նաեւ, որ ուրիշ բան ասեմ, երբ Վարդենիսի ջերմուկի կողմերը Արցախի տեղին ունեցավ 2021 թվականին, 21 թվականին հոկտեմբերին էր դարձել, եթե չեմ սխալվում, սեպտեմբերին, ընդամենը 40 օր հետո, այդքան էլ չէ, մի ամիս հետո երևի, պաշտպանության նույն նախարարը մեծ խրախճանք էին անում, իրենց քավորեր, սանիկեր, ինչեր, հսկայական մի բան դահլիճներից մեկը, հիշում եք, իր խավոր էր էլ արսին, երբ երգիրը կտրում էր պատերազմական վիճակը, այդքան զոհեր, որոնց անունները մինչ հիմա չգիտենք էլ, հետևաբար զոհերի մասին թողես մարդիկ չխոսեն, եւ զգացական, զգայական շատ կետերի մասին չխոսեն, մենք մեր ողջ կյանքի ծառայությունը եղել է մեր փորձությունների, փորձանքների, դժբախտությունների մեջ գտնվող մեր սիրելի ժողովրդի կողքին, այսօր էլ այդպես է, եթե այդպես չլիներ, Կիրանցից, Ոսկեպարից, ամբողջ Տավուշի շրջանից մեր սիրելի հայրենակիցները այսօր երեք մետրա չէին լինել, այնպես որ իրենց եղած չեղածը թողնել չգործեն իբր բարոյական դասերը, մենք անում ենք այն ինչին հավատում, ուրիշ բան չենք, եւ ոչ էլ իրենց նման երեսպաշտ անբարոյական, ապա բարոյական բոլոր առումը վերևից ներքև, իրենց շղթայական այսինքն գծով, եւ ընդամենը մի հատ վերնախավատ է դեր, որոնք ներարկում են, կերակրում են մարդը։ Սուփազար, իսկ բացի այս մեթոդից, որին ընկնվել է այս պայքարի, դուք փորձում եք դուք ձեր աջակիցներ, այսինքն փորձում են փողոցներ փակել եւ այլն, բայց դա շատ կարճ ժամանակով է հաջողվում։ Եվ ստեյցիան այն նպատակը, որ դրել է, ինչքան կամասներ նրանք, կարծում եք այս մեթոդներով արդյունք ունենալու։ Կարճ ժամանակով չի, բավական երկար է, ինչ որ իմաստով ազդեցություն, տարբեր միջոցներ կան, ազդեր հնարավորություն, փորձել են բոլոր ճանապարհներով, իսկ ինչ ժամանակ կա ժամանակ կա ծրագրելու
Սկզբան 3 դանիլի ունիցյան դրոնը նկար է, աշվել է 23,000 մարդ է եղել։ Նորմալ բարձրանում կարող է հաշվել դրամը։ Դե իրենք ինչ ուզում են հաշվել։ Իրենց համար մարդ չեն եղել։ Հոստիկանության գործողությունը ինչ գնահատական դարձավ, ագրեսիվ։ Բայց ի՞նչ անում, վախկոտի իրավանքներ են կատարում, վախկոտ մարդ է եղել։ Մեր շնչում են, իրենք էլ ուզում աչքի ընկնել։ Ագրեսիվ չլինի, շտապ։ Իսկ երեկոյան ամփոփում կանենք ժամը 5-ի 6-ի կողմերը։ Ich bin ganz sicher, dass du schon mal ein paar Kerl hast.